Ողջույն սիրելի արժանապատի հայրենակիցներ։ Ինչպես միշտ եւ մեր երկրին վտանգ է սպառնացել, այս անգամ եւս մեր ժողովուրդը կանգնեց ոտքի։ Համախմբվեց, շատերս գնացին սահման, մյուսները թիկունքում արեցին ամեն ինչ պատերազմը հաղթանակով ավարտին հասցնելու համար։ Արդյունքում ունեցանք խայտառակ պարտություն, հազարավոր զոհեր, վիրավորներ, գերիներ, անհետ կորածներ եւ մինչ օրս հանձնվող հայրենիք։ Արևելյան մի ճշմարտություն կա հին։ Ասվում է, որ ոչխարների բանակը, որը ղեկավարում է առյուծը, ավելի ուժեղ է, քան առյուծների բանակը, որը ղեկավարում է ոչխարը։ Հայկական բանակը եւ հայկական ժողովուրդը իր առյուծ լինելը ապացուցել է իր պատմությամբ, ապացուցել է վերջին շրջանի գոնե երկու պատերազմներում։ Պարզվեց խնդիրը ոչ թե միայն ժողովրդի եւ բանակի առյուծ լինելն էր, այլ խնդիրը գերագույն գլխավոր հրամանատարն էր, այն մարդը, ով պարտվել էր մինչև պատերազմի սկիզբը, մինչև պատերազմն էր պարտվել։ Մենք Հայաստանի ու Արցախի երկնքում ճախրող մեր հերոս ընկերների հոգիների առաջ պիտի խոսք տան, որ նրանք վերևից տեսնելու են հզոր, անկախ, հաղթանակներ կերտած հայրենի, հաղթանակներ կերտած Հայաստան եւ Արցախ։ Նրանք պիտի տեսնեն, որ մեր երկրում բանվորը, գիտնականը, բժիշկը, գյուղացին այսօրվա նման անպաշտպան չեն լինելու, պաշտպանված են լինելու եւ իսկապես հպարտ են լինելու այս հայրենիքի քաղաքացին ու զինվորը լինելով։ Տղեկ խոստանում են, ի կատար են կացելու մեծ, հզոր, իր կանքը թելադրող Հայաստանի գործում։ Իսկ մինչև այդ կներեք տղեկ։